Տիրանոզավրն ամենամեծ եւ սարսափազդու գիշատիչներից է։ Ապրել է 68-ից 66 միլիոն տարի առաջ այժմ միան Հյուսիսային Ամերիկայի արևմուտքում, համարվում է ժամանակակից թռչունների նախատիպը։ Կա կարծիք, որ տիրանոզավրը սնվել է մահացած կենդանիներով, քանի որ ինքը բավականին մեծ չափսեր է ունեցել, եւ ենթադրում են գիտնականները, որ այդ մեծ չափսերի պատճառով է, որ ինքը չի կարողացել բավականին արագ վազել եւ հասնել զոհի հետևից։ Վերջապես մարդիկ ու դինոզավրերը կարող են հանդիպել միմյանց, եւ սա Հայաստանում, Դինոլենդում։ Այստեղ ապրում են ամենատարբեր դինոզավրերը, այդ թվում եւ դեյնոնիկոսը։ Ասում են ամենախելացի դինոզավրն է եղել, քանի որ ուղեղը նարնջի մեծության էր, բացի այդ եղել է նաեւ փետրավոր, չնայած թռչել չի կարողացել։ Դինոզավրերի այգին Դինոլենդը ընտանեկան ժամանցի վայր է, որտեղ կարելի է հանդիպել խոտակեր եւ գիշատիչ դինոզավրերի 8 անիմացիոն նմուշ։ Դրանք շարժվում են, թարթում ձայներ հանում, նույնիսկ քայլում։ Փոքրիկները այս դինոզավրի նույնիսկ կարող են հեծնել եւ պտտվել այգով մեկ։ Ունենք դինոզավր, որի վրա երեխաները կարող են նստել եւ ճոճվել եւ հասկանալ, որ իրենք այդքան էլ վախենալու չեն։ Ունենք դինոզավր, որը ձու է ածում։ Այգում կկազմակերպեն ճանաչողական էքսկուրսիաներ, ներկայացվելու են դինոզավրերի էվոլյուցիան։ Ցուցադրված նմուշներից յուրաքանչյուրը մի քանի հազար դոլար արժե։ Բերվել են Չինաստանից։ Դինոլենդը կգործի շաբաթվա բոլոր օրերին, աշխատանքային եւ հանգստյան օրերին տոմսերի արժեքը կտարբերվի։ Աշխատանքային օրերին մեծահասակի տոմսը 1000 դրամ, մանկականը 2500 դրամ, եւ շաբաթ-կիրակի տոնօրերին մեծերինը 2000 դրամ եւ մանկականը 3500 դրամ։ Դինոլենդը կգործի նաեւ ձմռանը, ասում են դինոզավրերը նաեւ ցրտադիմաց կունեն։ Անայ Թովանսյան, Տիգրան Ղուկասյան, Երկինայսօր։